Դերը ներկա է, դերը այստեղ է և հրաշքները շարունակվում են։ Փառաբանություն չի վերջացել։ Այնպես չի, որ հիմա դադարեցին կամ նստում են, կամ չեն նստում, ուրեմն փառաբանությունը վերջացավ։ Փառաբանությունը շարունակվում է։ Այստեղ էլ չշարունակվի, թե դու չշարունակես, այնտեղ շարունակվում է։ Բայց խոր կտամ, որ հիմա շարունակես։ Այստեղ նստած ես, շարունակես փառաբանել։ Ոնց կլինի տենց, դու գիտես, ոնց ուզում ես, բայց հաստատ գիտեմ լավ կլինի։ Մենք փառաբանում ենք մեր Տիրոջը։ Այս փառաբանության ներքո ուզում եմ իսկապես իրար ողջունենք, հատուկ այսօր ողջուն ունենք ասելու մեր եկեղեցու ամենագեղեցիկ քույրերից մեկի կարելի է ասել։ Բոլորն էլ իհարկե գեղեցիկ են, բայց ինքը գեղեցիկներից մեկն է, գեղեցիկներից առաջինը թե երկրորդն է, չգիտեմ, որտեղ երկու քույր են, երկուսի անվան Արմանը գեղեցիկն է, բայց ուզում եմ ջեր ողջունենք, իրան կարծում եմ տարու կես կլինի, որ ամենակիչը տեսած չենք լինի, մեր գեղուշ քրոջը և ամուսնուտով կանգնի մի հատ տեսնենք իրան, ջեր ողջունենք, և ասեմ տեղը շատ է եղում, վերշտուր, ասեմ տեղը դել որտեղ էր այս դիմա գողարքուրն է գոտեղը նստում, ոչինչ խնդիր չի կծանոթանանք իրար հետ, շատ երևում ամ չգիտեմ ինչքան ժամանակով ես եկել, կամ գնալու ես, չես գնալու, ամենայնտեղս բարի ես եկել, դերը քեզ շատ օրհնի, քեզ շատ են կարոտել և ուրախ են քեզ համար։ Կարող եք վերջում մոտենալ, ովքեր ծանոթ չեն ծանոթանան, ովքեր կարոտել են, փարվեն, հրավիրեն իրենց տուն լավ ժամանակ անցկացնեն այդ գեղուշ քրոջ հետ։ Մենք հրաշալի զատիկ նշեցինք իրար հետ, չգիտեմ դու ոնց, բայց ես շատ օրհնված էի այդ օրվա զատիկից, այդ օրվա հարության արարողությունից։ Երկուսենամ այսօր մի կարճ ուղղակի հայացք նետենք անցյալ կիրակի ինչ էր կատարվում Աբովյանում։ Կողքից մի հատ մեզ նայենք, մեզ տեսնենք որտեղ ենք, մենք մի փոքրիկ ֆիլմ ունենք նայելու այս կապակցությամբ։ Որը փառաբանության խումբը նստի որ ժամանակով երկնային Աբովյան։
ամեն միջև այդտեղ ուրեմն իսկապես հրաշալի օր ունեցանք եւ ես հիշում էի այն մարգարեությունը որ տարիներ առաջ մեզ տրվեցավ որտեղն ասեց երգը տարեք դուրս երգը տարեք փողոցներ ես այսօր եմ հիշել այդ մարգարեությունը եւ այդ օրը կատարվեց մենք երգը դուրս տարանք պարզապես հուզիչ էր այն տեսարանը երբ որ մեր մանուկները դրոշներով քայլում էին կենտրոնական փողոցներով Աբովյանի հայտարարում էին Քրիստոս հարյավ ու մարդիկ որքան ուրախ եւ ջերմ ընդունում էին։ Իհարկե մի պապիկ եղավ, որ ասես մեր թոշակները երբ պիտի բարձրացնել։ Դրա պատասխանը չունեինք մենք, բայց մարդիկ շատ հպվել էին, շատ հուզվել էին։ Ես հավատում եմ ամեն զադիկ ավելի փառահեղ է լինելու։ Ես հավատում եմ մի զադիկ ենք ունենալու մեր քաղաքապետը մեզ պիտի գլխավորի եւ առաջնորդի այս շքերթի մեջ։ Ամբողջ քաղաքի ժողովուրդը պիտի դուրս գա եւ հայտարարի Քրիստոս հարյավ իմ մեռելոս։ Չեք հավատում։ Օրիալի հարությունը Քրիստոս։ Ամեն, հարությունը շարունակվում է սիրելիներ։ Փառտիրոջը մենք օրհնում ենք նաեւ մեր քաղաքապետին, մեր իշխանավորներին։ Ես ուրախ եմ, որ տեսա իր միջոցներով երևի եկեղեցի աշինվել, կառուցվել եւ բացում անել։ Ես ասում եմ, մեր քաղաքապետները պետք է եկեղեցիներ շինեն, եկեղեցիներ բացեն եւ եկեղեցիներ պաշտեն Տիրոջը։ Փառք Աստծո։ Մենք այս շաբաթը շատ հագեցած էր սիրելիներ, համհարության շունչը կար, տոնական տրամադրությունը կար, բայց նաեւ շինարարական շատ հզոր ընթացք վերցրեցինք մենք եւ իսկապես կարելի ասել այս շաբաթ բառից բուն իմաստով ցեխի մեջ ենք։ Լավ իմաստով ցեխի մեջ ենք։ Մի քանի նկարներ կա, որ կուզենամ նայենք։ Ես այդ դույլը վերցել եմ ձեռքս, որ տեսեք, ես եմ գործ արել այս պահին։ Եղբայրները ծիծաղում են ինձ վրա, լավ։ Հրաշք ուղղակի հաղորդակցություն նման եղբայրական երբեք չէր եղել։ Հավատացնում եմ ձեզ այնպիսի քաղցր ներկայություն կար։ Սենց ստացվեց նկարները ես չեմ ընտրել։ Արթուրը որ կանգնի, Արթուր կանգնի քար կկոտրի։ Տեսեք, ջիվան եղբայրը շատ երկար կանգնեց մինչև ես այս պահակը նկարել եմ։ Այնպես որ ժպիտը, որ ինքը ժպտում է զոհաբերություն է։ Այն հողն ես ուզում եմ մի քիչ նայենք այս ուղղությամբ, այս տեսանը, ես իշխնում ոչ ոքի չխանգարեմ։ Սա հողն է, որի վրա շինվելու է, շուտով ժողովարդն այսպես սկսել է շինվել արդեն, տեսնում եք, որ խրամատները պարսպի հիմքերը փորվել են, եւ լիցքը արդեն հիմա դատարկ չէ, արդեն լցված է, նայենք հաջորդ նկարները, մեր բոլոր եղբայրները, բոլորը ովքեր եկել են, եկած բոլոր եղբայրները, միահամուռ ուժերով իսկապես Տերը օրհնի իրանց շատ աշխատասեր գտնվեցին։ Տեսեք գեղեցիկ տեսարանը հետ նայեք Արարատի պատկերի ներքո ամբողջ քաղաքը երևում է մեր հողից եւ շատ գեղեցիկ մի տեսարան է մեր պատկերացեք եկող զադիկը այդտեղ նշենք իրար հետ։ Ամեն։ Ամեն։ Արժե նշել։ Նորից Արտուրը քար է կոտրում։ Քար չթողեց։ Դերորդի մամիկո եղբորը, որ բոլոր եղբայրներն հրահանգում են, ճիշտ ասած քար կոտրեց ավելի դժվար իր գործը, որ մեզ հրահանգեր, կարողանար հավաքել ու կազմակերպել։ Նորից Արտուրը քար է կոտրում։ Իրար եղբայրն էլ անգամ հրահանգներ է տալիս տղաներին, կամերայով շատ օգնեց մեզ, ճիշտ փոս չփորեց, բայց արձանագրեց ամեն պահը։ Ուրեմն հայտարարություն սիրելիներ, եթե քար կոտրելու գործ լինի, հրավիրում ենք Արթուր եղբորը, կարծեմ քարի հանքում Արթուր ջան գործ լինի քո համար։ Տերը օրհնի մեր անահիտ քրոջը, որը օրհնյալ էր եղբայրների մեջ այդ օրը, հասցրեց մեր սոված եղբայրներին կերակրեց, թե ես ընկել եմ Մովսեսի օրն արդեն, ժողովուրդը մանանա, հաց էր ուզում, ջուր էր ուզում, գրիշն են փախել էր, չկար որ դերեր, իրենց պատանդ էին պահել, բայց իսկապես շատ համեղ ուտեսներ ճաշակեցինք այդ օրը, Աստված օրհնի անահիտ քույրը շատ արագ արձագանքեց եւ մյուս քույրերը վստահ եմ, էլ պետք չէ ցույց տալ, արդեն տեսակ որ գործ եմ արել Բայց ասածս ինչ է սիրելիներ, որ
բոլորս պետք է լծվենք այս գործին։ Ես կուզենամ պատրաստվենք զոհաբերության համար, առջևում մայիս ամիսը, և սա վերջի կիրակին է, չեմ սխալվում, ապրիլ ամսվա։ Մենք մայիսը հռչակել ենք հաղթանակների ամիս մեր եկեղեցու համար։ Ամեն։ Եվ ես ինքս իմ ներսում հռչակել եմ մայիսյան հաղթարշավ։ Մենք արշավելու ենք տարբեր տեղեր խմբերով, գնալու ենք տարբեր եկեղեցիներ Հայաստանի մեջ, միանալու ենք Սփյուռքի տարբեր եկեղեցիների հետ և հաղթարշավ ենք ունենալու։ Ավար ենք հավաքելու, բերելու ենք Աբովյան։ Ես կոչ եմ անում, որ այսօրվանից արդեն մենք պատրաստվենք։ Մենք մայիս ամսին ունենալու ենք մեծ դրամահավաք։ Այս նախքան դրամահավաքը Ձերի եղբայրներ, սա բոլորիս է վերաբերում։ Մեր եկեղեցում առնվազն ունի 30-40 եղբայր, որ հաշվեն կգտնենք։ Մայիսի 1-ից 3-ը, ոչ աշխատանքային օրեր են, 1-ը, 2-ը, 3-ը, 4-ն էլ կարծեք կիրակի է, թե չեմ սխալվում։ Մենք միացյալ ուժերով, եղբայրներով գնալու ենք հող։ Մեր սեփականության վրա ենք կանգնելու, աղոթելու ենք և գործ ենք անելու միասին։ Ովքեր որ այդ օրը գործ են արել, հաստատ վստահ եմ օգտված կլինեք դուք։ Եվ օգտված ենք տուն գնացել բոլորս Աստծուց մի տեսակ օրհնություն ունենալով։ 1-ից 3 խնդրում եմ մամիկո եղբոր մոտ արձանագրվեք սիրելի եղբայրներ։ Մեկը կարող ասի ինձ 1-ին հարմար է, 3-ին հարմար չի, կարևոր չի, կարևորը գոնե 1 օր կամ կարող ես ասել 1-ին հարմար է, բայց մինչև ժամը 3-ը կարող եմ գալ նորից կարևորը քո ակտիվությունը, քո ներդրումն ունենալը։ Եվ իսկապես կոչ կանեմ մամիկո եղբոր մոտ գրանցվեք սիրելի եղբայրներ, կազմակերպված ձևով, ուրեմն մայիսի 1-ից մինչև 3-ը գուցե սմենափոխով էլ կաշխատենք, մենք լինելու ենք հողի վրա առավոտվանից մինչև 3-ով։ Մարդ կա գուցե ասի, գիտեք, ես աշխատում եմ, բայց ես չեմ կարող գալ, բայց ես ուզում եմ 1 օրվա վարպետի գումարը վճարել։ Սա էլ է տարբերակ, չէ՞։ Տարբերակ է։ Սա էլ է ընդունելի, ընդունվում է։ Ուրեմն ամեն հարցերով կարող եք մոտենալ մամիկո եղբորը։ Մարդը գուցե ասում է, ես մեկ շաբաթ է կամ 1 օրն եմ ուզում, որ վարպետի գումարը կտամ, թող ինքը գա աշխատի և դա էլ թող ընդունելի լինի։ Համենայն դեպս մենք շինում ենք, մենք կառուցում ենք, բայց ուզում եմ այսօր շինողին հանդիպենք։ Շինողի հետ շինենք, սիրելիներ։ Իսկ շինողը Աստված։ Ամեն։ Տիեզերքի շինարարն է ինքը, տիեզերքի ճարտարապետն է ինքը, մեր հոգու շինարարն է ինքը, նաև մեր շենքի նախաձեռնողն է ինքը։ Տերեկրինսը մի հրաշալի բան է ասել է, կյանքի հաջողությունը հետևյալի մեջն է, որ մարդը գտնի, թե ինչ է անում Աստված և նույնը անի Աստծո հետ։ Սա է կյանքի հաջողությունը։ Տեսնի Աստծուն անելիս և նույնը նա։ Ինչ է անում Աստված հիմա Աբովյանի մեջ, Աստված եկեղեցի է շինում։ Թե հոգևոր եկեղեցի, թե ֆիզիկական կառույց։ Ինչ պիտի անենք մենք, ոչ թե դիտորդ լինենք, որովհետև այսպես այնպես դա կշինվի։ Դու մասնակցես, թե չմասնակցես, լսում եք, դա կշինվի։ Բայց քո աչքերը կտեսնեն, դու կլինես որպես դիտորդ, բայց ոչ մասնակից։ Դու չես վայելի այդ ընթացքը։ Հաջողությունը սրա մեջ է։ Եթե տեսնում եմ Աստված անում է, ես էլ նրան միանամ, նրա հետ անեմ։ Այդ ժամանակ ես ինչ կդառնամ Աստծո գործընկերը։ Ձեր ուրեմն ոչ կանեմ, ոչ միայն հիմա, այլև ամբողջ մայիս ամսվա ընթացքում։ Մենք մայիս ամսին սկսելու ենք հիմնարկեքը շենքի։ Հիմա պարիսպներն են գցում, մայիսի մեջ սկսում ենք հիմնարկեքը, հիմքերի դնելը։ Մեծ գումարներ են անհրաժեշտ, բայց վստահ եմ դրանք արդեն կան։ Աստված մանանան չէր տալիս մի շաբաթվա պաշարով կամ մի տարվա, ասել հավաքեք, մի տարի ձեզ հերիքա կերեք։ Նա մանանան ամեն օր էր տալիս, որ հրյաները ամեն օր իրանից կախման մեջ լինեին։ Ամեն առավոտ արթնանային այս սպասելիքով, Տեր, այսօր էլ մեզ կկերակրես։ Մենք այդպիսի խոշոր գումարներ չունենք և փառք Աստծո, որովհետև մեր միջոցները երկնքից է, մեր մանանան երկնքից է և ամեն օր է, որ Տերը պիտի մեզ համար մատակարարի։ Մայիսի 28-ին հավանաբար մենք ունենանք մեծ փառատոն, մեծ ֆեստիվալ,
Աբովյանի մեջ, առավոտյան կգնանք հողի վրա, կկանգնենք կօրհնենք, շատ հովիվներ կլինեն մեր կողքին, հետո կգանք այստեղ, տարբեր երգիչներ մեզ կմիանան, ուղիղ միացում է, ուղիղ եթեր է լինելու Սփյուռքի եկեղեցիների հետ, Միացյալ Նահանգներով, Ռուսաստան, Եվրոպա, Պարսկաստան, մենք միանալու ենք ամբողջ աշխարհի հետ եւ վստահ ենք շինությունը կբարձրանա, կառույցը կբարձրանա։ Դա միայն ժողովարան չի, դա որբերի կենտրոն է, ծերերի ուտելու տեղը, որտեղ սովածները կարող են գալ եւ հագենալ, որբերը կարող են գալ եւ կացարան գտնել այդտեղ։ Մենք շատ սենյակներ ենք ունենալու այդտեղ։ Այնպես որ բարի գործի մասնակից են քույրեր եղբայրներ։ Ես կուզենամ պատրաստել մեր զոհը, կանգնենք, ոտնկայս անենք այս զոհը։ Քո սերմը պահի քո ձեռքի մեջ։ Իրոք ուզում եմ սա նկատի ունենաս, դու հիմա մասնակից ես լինում Աստծո մեծագույն գործը։ Ինչ որ Աստված անում է Աբովյանի մեջ, դու անելու ես նույնը, ահա սա է հաջողությունը։ Եվ ուզում եմ մեր սրտերը սրա համար պատրաստենք, մեր սրտերը ընդարձակենք, հավատքը մեծացնենք, որ Աստված ավելին պիտի անի, քան սպասում ենք, որովհետև այն ինչ որ աչքը չտեսավ, ականջը չլսեց եւ մարդու սրտով չանցավ, այն Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։ Ես երեք միտեղ էի գտնվում, երկու տատիկ էին այդ տան մեջ։ Երկուսն առողջական խնդիր ունեին, մեկը շաքարի խնդիր ուներ, մյուսը արյան բարձր ճնշման խնդիր ուներ, տատիկներ, բայց ես նայեցին ասի վազգերն, ասի 15,000 դրամ ենք հավաքի, հիմա սպասում ենք մեզանից մեկն է թոշակը ստանա 5,000 դնենք, 20,000 դրամ մենք ձեր հետ ենք, իրանք Երևանում էին ապրում։ Ասի հիմա պետք չի, կգաք Աբովյան, կկանգնենք մեր կողքին, կաղոթեք մեզ համար, երբ որ դուրս եք այդ տնից, ասի Տեր, հաստատ շինեցինք ուրեմն։ Եթե տատիկները կանգնում են մեզ համար, շենքը բարձրանում։ Ես կուզեմ մեր ընծաները հիմա հավաքենք եւ իրոք ցանենք Տիրոջ դաշտի մեջ, սա պարարտ դաշտ է, որ ցանողը պիտի հենց 30-60 հարյուր պատի։ Քեզ ենք մենք սիրում Տեր, քեզ ենք մենք պաշտում, քեզ ենք մեծարում Աստված, քեզ սիրում ենք դրա համար կանգնած ենք, պատրաստ ենք անելու հանուն քեզ ամեն ինչ, քո ավետարանի համար ամեն ինչով Տեր, Աբովյանի համար, Աբովյանի փրկության համար ամեն ինչ Հիսուս Քրիստոս։ Պահպանիր մեր շրջակա քաղաքները եւ գյուղերը Տեր եւ շինիր քո տաճարը այս քաղաքի մեջ Տեր ինչպես ուխտ ենք արել քեզ հետ Տեր որ ամեն թաղամաս եւ ամեն փողոց պիտի ունենա քո երկրպագության կենտրոնը Տեր Հիսուս Քրիստոս
փառավորվիր մեր մեջ այսօր եւ միշտ մեր սերի Հայր Որդի եւ Սուրբ Հոգի ամեն ամեն կարող են նստել սիրելիներ Տերը բոլորիս օրհնի Ես վստահ եմ շուտով կտեսնեք նկարներ, որտեղ արդեն պարիսպները բարձրացել են, դարպասները կդրվեն, հիմա քույրերը գուցե անհամբեր են ասում են բա մենք, սերի քույրերը դուք էլ կարող եք մեզ այցելել, տեղ իմացեք, մամիկոն եղբորից իմացեք, գուցե Արուսի քույրն էլ այնտեղ կլինի, կգա, մեզ օրհնեք, հանգստացեք, չգիտեմ, մեզ քաջալերեք, օգնելու կարիք առայժմ չկա, բայց այն որ լինի, գրիշի ուշում ասում սիբեղ կարակ հավաքել ինքը սիբեղ կա տեղ, անայդ կուրը սաղ տեղերը գիտի